Բողջույն, սիրելի հետևորդներ։ Այսօր պատրաստելու եմ կարմիր բղպեղ, ինչպես ասում են, կարմիր པերեծ, որը անչափ համեղ է ստացվում եւ կարծում եմ չկա մի բաց, որ չսիրի այս նախուտեստը։ Դե ինչ, հետաքրքրեց, ուրեմն մնացեք ինձ հետ։ Ես չեմ պատահոյացնում այն պատրաստում եմ եւ դնում եմ սառնարան։ Գնացինք։ Մեզանը らっしゃյց եունենալ կարմիր մսոտ բղպեղներ, սխտոր, մաղադանոս, կանաչ բղպեղ նույնպես եւ նեխուր։ Թե ինչպես են պատրաստում, հիմա դուք կհետևեք եւ կտեսնեք թե ինչեր եմ անել ու։ Նախորոք պետք է շատ լավ լվանան կարմիր բղպեղները։ Արդեն լվացել եմ եւ միջուկները դաթարկել եմ։ Ահա։ Պատրաստ է ամբողջովին թե սխտորը, թե բաղպեղները, ահա տեսեք, նա սալռիվ սերմերից ազատված է։ Սա նույնպես։ Տեսեք, ինչքան մսոտ բաղպեղներ են իմ ընտրած բաղպեղները։ Եվ մաղադանոսն եմ լվացել։ Հիմա կտրում եմ, քանի որ շատ հաստենում էց, ես բաժանում եմ, եմ երկու մասի։ Դուք կարող եք սա ճանել։ Ըստ ցանկության է սա, իհարկե։ Նայում եմ եւ տեսեք ինչքան են յոգհաստ։ Եվ փոր անտրել եմ մի բղբեղ։ Այ, Միʧալոց, այս երեք մասանոց բղբեղները տղային գոճում, եթե 4 գլխիկներ ունենան, նրանք աղջիկներ են։ Ուրեմն ինք բոլոր բղբեղները տղային այսօր։ Պատրաստում եմ ուրեմն նախապատրաստական աշխատանք եմ անում, կտրում եմ եւ այս մեկը որ փոքր է համեմատաբար, ça չեմ կտրել, սա թողնում եմ։ Ահա։ Արդեն պատրաստել եմ ռիֆ կարմիր բխպեղները մշակման համար։ Իսկ մշակելու համար ինձ անհրաժեշտ է ունենալ կացայի մեջ լցնել ջուր, ձետ, խնձորի քացախ եմ օգտագործում, սև բխպեղ հատիկավոր, դափնետ երև։ Այսքանը արդեն լցրել եմ։ Երբ սկսում եմ եռալ, ես ավելացնում եմ մեկ ճաշի գդալ ահ Եվ մեկ ճաշի գդալ շաքարավազ։ Նորից մի լավ այս ամենը խառնում եմ, որից հետո արդեն ավելացնում եմ բղպեղները։ Բղպեղները պետք է ամենից գողմի 2-ից 3 րոպե եռացնենք, սակայն ե, ե, ես քանի որ չեմ հայացրելու, ես 1 րոպե ավել եմ եռացնում։ Ահա, այսպես հետո շրջում եմ մյուս կողմի վրա։ Անուշ հոտը እንگی էլի արդեն խոհանոցում շողով ջան՝ Իրոք։ Անուշ բան այս է կար մի պերեզը։ Ահա արդեն հանել եմ, թողնում եմ Հովանա։ Բոլորը յերածրեցի եւ դրեցի Միկոմ Հովանալու։ Իսկ մինչ Հովանալը ես արդեն անցնում եմ մշակելու կանաչ բղպեղը եւ նախուտը։ Կանաչ պղպեղը շատ մեծ է իմ ունեցած պղպեղների համեմատ, ես օգտագործում եմ այսքան masse։ Կտրելու եմ հետեւիal կերպ։ Իհարկե, սերմերից լիովին պետք է ազատենք, մարկենք, թե հիմա եթե սերմի հատիկը լմնա, կարծում եմ ոչինչ չի լինի։ Ամեն դեպքում մշակելուց հետո այսպես մարկ կտրտում եմ։ Ահա, տեսեք, այսպեսի ձևով են կտրտում պղպեղները կարող է ձեր ճապը անկան շատ լինի, որ դուք օգտագործեք մեխանիկանաշփողը։ Իսկ ներխուրի համար օգտագործում եմ այս վերևի մասը, իհարկե ցողունի հետ միասին։ Քանի որ կարմիր գունի հետ այդ կանաչ դերևները շատ գեղեցիկ տեսք են տալիս, հատկապես եթե պետք է փահածացնեք վանկաների մեջ, շատ գեղեցիկ տեսք ունենա։ Նորից կտրատում եմ հետեւի արձևով, սիրելի հետևորդներ։ Ահա։ Այսպես էլ գarettes-ը ավարտեցի։ Հիմա ինձ մնաց կտրատել սխտորը։ Նինչ այդ ես արդեն ազատել եմ կչեպի սխտորը։ Սխտորը կտրում եմ հետեւյալ ձևով։ Բաժանում եմ 4 մասի, որpիսի համը եւ հոտը լավ տարածվի։ Ահա, նույնը կաշկնում եմ։ ա, Սխտորը կարող եք էլի օգտագործել ըստ բաղադրատոմսի կամ եթե շատ եք սիրում կարող եք ավելին անել հիմա այս ամենը լցնում եմ երացող այդ լուծույթին մեջ եւ մի լավ թողնում եմ որ պիսի երա մոտավորապես երեւի 5 րոպե այս ընթացքում միջնակը երա ես կտրատում եմ մաղադանոսը մաղադանոսը չեմ երացնում իր ենթարմ թողնում եմ Եսպես շատ մանր չեմ կտրատում ասեմ ձեզ, շատ մանրը պետք չէ։ Մի միջին չափի, ոչ էլ շատ խոշոր։ Ահա, արդեն մաղադանոսն էլ վերջացրեցի, կտրատել, քիչ շատ քիչ մնաց, և վերջ։ Գրեթե ոչինչ չի մնում արդեն անելու։ Ինձ մնում է արդեն ուրեմն ստուգել։ Պատրաստ է արդյոք, թե ոչ։ Որից հետո արդեն սկսում եմ հավաքել։ Կարմիջ փխպեղը։ Ես իհարկե համապատասխան այս տարանունեմ, քանի որ նորից եմ կրկնում, ես պետք է դնեմ սառնարան։ Շրջած եմ դնում այսպես, քանի որ այն, որ եռածրեցի, պետք է ավելացնեմ այս փխպեղների վրա։ Ցանկալի կլինի միջուկի մասում լինի, որ համը ավելի լավ տարածվի։ Ահա, արդեն փխպեղները հովացել են, վրան ավելացնում եմ թարմ մաղադանոս։ Եվ արդեն ավելացնում եմ այդ խյուսը։ Ահա։ Այս է ավելացրեցի։ Որից հետո արդեն շարում եմ երկրորդ շերտը։ Իհարկե լավրովի լիստը անպայման դնում ենք արանքները։ Ահա, այսպես։ Աջկաչափով բաժանումներ եք անում, էլի։ Գա տեսեք, եսպես դասավորում եմ 엘իովին հարմար տարա է ես իմ ունեցած, սա իմ կարմիջ բղպեղի տարան է միշտ։ Լինում է որ ավելին եմ անում, բայց այս անգամ ես օկտագորցել եմ 1 կիլոգրամ բղպեղ։ Բաղադրատոմսը 3 կիլոգրամի համար է։ Ահա, վերջում մնաց որ արդեն վերջնական մաղադանոսն ավելացնեմ եւ արդեն ավելացնեմ հազիերածրա զանգվածա ահա այսպես էս ջուրներն եմ լցնում եւ այս բոլորը ավելացնում եմ արդեն բղպեղների վրա մի լավ հավասարաչափ բաժանում եմ որ պիսի համ հոտը հավասարաչափ բաշվի թողնում եմ մի փոքրել հովանու ինչքան որ հնարավոր է պետք է լավ հովանա հովանալուց հետո ահա Արդեն հովացել, վերջացել է հովանալուց հետո, տեսեք, դնում եմ արդեն կափարիչը, փակում եմ եւ դնում եմ սառնարան։ 2 օրից կամ 3 օրից լիովին համերը խառնված են ինուն ու եւ շատ համեղ է ստացում։ Տեսեք որքան փայլ ունեն ստացվել կարմիր պղպեղները եւ շատ համեղ են, ասեմ ձեզ։ Իհարկե բաղադրատոմսը, երբ որ դուք կնայեք, կարող եք փոփոխություններ անել ըստ ճաշակի, եթե շատ թթվաշեք սիրում խնձորի քացախը կարող եք ավելացնել դա Ձեր ճաշակով։ Ես ընդհանուր բաղադրատոմսը կթողնեմ բնութագրման բաժնում, իսկ դուք կպատրաստեք եւ վերջում ինչ ճնորակալություն կհասեք, կաս, ցանչապ հեշտ ու համեղ բաղադրատոմս է։ Իսկ պահածոյացնելու համար 1 կիլոգրամ բանկաները կարող եք երացնել մոտ 1 ժամ։ Բայց նորից եմ ասում, խորուրդ չեմ տա, ցանկալի է, այսպես իմ տարբերակով պատրաստեք։ Դե ինքս սիրելի հետևորդներ, այսօր այս քանը անչափ համեղ կարմիր բերեծ։ Առայժм։